rendeit imshogolten sireli jogovurt aisor uzumen patrastem kartsravenik ponchiknerin patrastum fransiakan inchpes en kochvum yete giten tog meknabanin asin inchpes e kochvum yes asumen fransiakan ponchikner shat hamev e yev arak patrastvogh uzumen vor aisor arak patrastvogh kartsravenik lini yev aispes սկսենք պատրաստելը եւ կասեմ ինչ ենք անում։ Ինչպես միշտ ես ասել եմ, բաղադրիչները դրում եմ բաղադրատոմսի մեջ, ինչը ինչքան եմ վերցնում։ Հիմա այստեղ ես կաթը եւ ջուրը, սովորական ջուրը իրար հետ խառնած է։ Քանակը կգրեմ բաղադրատոմսի մեջ։ Վերցնում եմ ջուրը եւ կաթը, փափուկ կարակ եմ վերցնում, շաքարավազ եւ մի պտղունց աղ եմ վերցրել։ Այս ամենը ուղարկում եմ գազօջախի վրա, պետք է եփենք, ոնց որ մեր էկլերներն ենք պատրաստում, այդպիսի խմոր է լինելու, եփովի խմոր է։ Գազօջախը միացրել եմ, սկզբնական կարելի ուժեղ կրակով անել, այսպես խառնելու ենք, պետք է հալվի եւ սկսի եփելը։ Ի դեպ, իմ ալիքում ես ունեմ պատրաստած էկլերները, հետեւացողները գիտեն, նոր միացողներին, եթե ցանկանում են, թող միանան նային, հղումը կտեղադրեմ։ Էկլերներ են պատրաստել գեղեցիկ կարապի տեսքով եւ այսպես խառնում ենք։ Գումաղած ալյուրը ավելացնում եմ միանգամից, կարելի է մի կոմ դնել, որտեւ եփը չի կտրել, ավելացնում եմ եւ խառնում եմ, դնում եմ մարմանդ կրակի վրա, անթատ խառնելով պետք է ստանանք մի հավասար զանգված, լավ դրորելով, որ ալյուրի գնդիկներ չմնան։ Ասեց չէ, որ ալյուրը մաղաց։ Վանիլինի շաքարավազն եմ ավելացնում միանգամից, եթե շաքարավազ է, միշտ ասում եմ մի թեյ կտա կցում, իսկ եթե վանիլին է, 2-3 պտղունց։ Տեսնում եք, մի հավասար զանգված ստացվեց եւ ձեռքի հետ այսպես անթատ խառնելով մի քիչ չնչին բովում ենք, բովել բառը, որ ասում եմ, չմտածեք, որ իրոք բովում ենք, ուղղակի խմորը ոնց որ խանձենք, մի 2 րոպե այսպես խառնելով, եւ ի դեպ վերցնում ենք կացսակը լինի, որտեղ որ պետք է պատրաստենք խմորը, որ կրակի վրա ենք դնելու, անպայման հաստ ամանը լինելու, որ այսպիսի խմորները պատրաստելու կամ ուտեստներ կան, ասում եմ միշտ, որ հարմար է լավ ամուր եւ հաստ կացսակ լինի։ Տեսնում եք, թաղանթի պես կացայտակը, որ արդեն վերցնում է խմորը, բավական է։ Հանգցնում եմ եւ վերցնում եմ գազօջախից։ Եվ այսպես ձեռքի հետ մի հատ այսպես բացում եմ, մի քիչ այս գոլորշին դուրս է գալիս, էկլերի պես չեմ թողնում, որ լավ հովանա, գոլից մի քիչ տաք է լինելու, որ պետք է ավելացնենք, նախորդ պատրաստել եմ հավկիտները, իհարկե լվանում ենք, ինչպես միշտ ասում եմ, եւ սենյակային աշջանով է լինելու։ Կրեմով եմ պատրաստելու այս պոնչիկները, իմ կրեմը նախորդ եփել եմ, եփովի կրեմ է։ Այս կրեմի հղումն էլ կարող եմ տեղադրել, յուրաքանչյուր կրեմ էլ սազում է այս պոնչիկին, ես ուղղակի ունեի եփովի կրեմ, այդ եփովի կրեմի հղումը կտեղադրեմ, ցանկացողները կմիանան, կնայեն, ուղակի այստեղ մենակ եփովի կրեմ է, ես որտեղ ադրել եմ կրեմը, այնտեղ 2 կրեմ է իրար հետ խառնած, սա մենակ եփովի կրեմն է, մի 50 գրամ արագ եմ ավելացրել վերջում, իսկ առանձին կարակն ու շաքարավազով կաթը չեմ խառնել, ուղակի եփովի կրեմ է, նորից կրկնում եմ, իմ կրեմը քանի պատրաստ է,
այսպես թողնում եմ մեր պոնչիկները թխելուց հետո կլցնենք 5 րոպե հանգստացավ բավական է տեսնում եք եթե ուշադիր եք դեռ մեր կոլորշին բարձանում է դեռ տաք է ավելացնում եմ հերթով պատրաստի մեր մաքուր հավկիտները եւ մեկ-մեկ խառնելով լուծվի դառնա մի հավասար զանգված ես կգրեմ պատրաստոմսի մեջ ինչքան է գնում հավ մոտավորապես 4-ից 5 հատ է գնում եթե մանր է 5 հատ է եթե խոշոր գիտներ է 4 հատ չորս հատ հավկիտ ավելացրեցի, բայց զգում եմ, տեսեք ինչ ձևի է, ես զգում եմ, որ էլի է պետք, այս 5-րդն է, եվ իմ մոտ իդեպ մանրոտ հավկիտներ էր, ավելացրացն է, խառնեցինք ժողովրդյան, տեսնում եք այս անգվածը հեշտ, արդեն կթալից ընգնում է, իսկ նա բռնվում էր և չեր ընկնում, ուրեմն որ այսպես լինի բավական է, հիմա արդեն անցնում ենք ձերքի ես լվամ և բուսական յուղով ենք տապակելու ժողովրդյան ինչպես ֆրին եմ պատրաստում, ինձ հետևացողները արդեն գիտեն ինչպես են ֆրին պատրաստում, մի քիչ շատ բուսական յուղ ենք վերցնում, անհամ էլի հաստկացա, դնում եմ գազօջախին և միացնում եմ տաք բուսական յուղի մեջ ենք տապակելու, մինչև ինքը տաքանում է, մի 10 րոպե պետք է, այդ արանքում թող մեր խմորը հանգստանա, յուրաքանչյուր քաղցրավենիքի խմոր կամ խմորեղենով ինչ-որ բան ենք պատրաստում, անպայման ուզում է հանգստանալ, այդ 10 րոպեն բավական է հանգստանալու համար, ժողովրդյան արդեն բուսական յուղը զգացվում է, որ տաքացել է, ինչպես կարելի է իմանալ, որ տաք է, կարելի է պատրաստել, տապակել, այսպես փայտե ձողիկը, տեսնում եք ինչպես է բժբժում, կամ ասել եմ մի պտղունց այլ ուր են գցում, սկսում է ինքը երալ, ուրեմը պատրաստ է, վերցնում եմ 2 թեյի կթալներ, և նախորոք պատրաստում եմ, սկուտեղի վրա անձեռոցիկներ եմ դնում, որպեսի մեր էսակը տեսնեք, տապակելու ենք մեր պոնչիկները հանելու համար պատրաստ լինի, այդ ամենը դուք պատրաստ ունեցեք, որովհետև արագ լինող խմորը, այսպես վերցնում ենք, շատ մեծ-մեծ չենք վերցնում, որովհետև ինքը պետք է մեծանա, և անպայման չի գեղեցիկ միահավասար լինեն, սրա հետաքրքրությունը դրանում է, և այսպես տակ-տակ ենք, սկսում է ինքը տապակել, արագ-արագ ենք անում, որպեսի միահավասար կարմրեն, այսպես 2 թեյի կթալ վերցնելով դնում եմ մյուսին և շատ չեմ քսում, ինչպես ընկնում է, ձև ընկնում է, այնպես է տապակվում է, շատ չեմ կարմրացնելու, ոսկեգույն գույն ստացվի, բավական է, շատ արագ ստացվող է, ձերքերը խառնում եմ, իր հետաքրքրությունը դրանում է, որ ինչ ձև է ընդունում, այսպես գնում եմ անձեռոցիկի վրեն, ավելնորդ յուղը քաշում է իրեն և բավական է, մինչև այս ամենը ես տապակեմ, ինքն է կհովանա, կսկսեմ կամանց կրեմը տեղադրել մեջ, ձերք հետ այսպես անընդհատ խառնելով, որ շրջվեն իրենք երեսն է լավ ոսկեզոծ գույն եմ ստացվում և հանելու եմ, թե այսպես ես կամանց այս ամենը կանեմ, հետո կհանդիպենք, ես սկսնական հանածներ արդեն
հովկ կլինեն, գնանք տեղադրենք կրեմը։ Պեսնեք, ինքամ թեթև է, ժողովրդյան, ինքը թխվել է, մեջը պուչ է, այս ամի հատը կեսան են, կտեսնեք, հիմա կրեմն եմ կամ աստեղադրում։ Այս կրեմը լցնելով, ժողովրդյան, սկում ենք, որ արդեն դուրս է գալիս, բավական է։ Այս ամի հատը ցույց տամ, միշտ տեսակ է, տեսեք, մեջը պուչ, իսկական էկվերի պես է ստացում, հեշտ կարելի է կրեմը տեղադրել, թեթև ինքը խմոր է, այս ամենը ես լցնեմ և հանդիպենք։ Արդեն լցրինք, վերջացրինք մեր ունչիկները գեղեցիկ, տեսնում եք ինչ տարբեր տեսակի ձևեր են ընդունել, այսպես գեղեցիկ ափսեի մեջ տեղադրենք, վրան եք շաքարի փոշի ու կփորձենք ձեր հետ միասին, տեսնենք ինչպես է ստացվել։ Ավելի է գեղեցկացնում փոշին, զգեստը հակցրեցինք մեր բոնչիկների և հիմա համը տեսնելու, նայք ինչ հավեսով, ինչ կամ բարակ, խմորը, երեսը չորոտ է, տեսնում եք, իսկ մեջը փափլիկ կրեմը հետը միասին համը տեսնում ենք։ Այդ է որ կա, սիրելի ժողովուրդ, պատրաստեք, փորձեք, շատ արագ պատրաստվող, դուք է տեսակ, ինչ ասեմ, շատ շնորհակալ եմ բոլորիցը, շատ զգացված եմ, իրոք եմ ասում ժողովրդյան, բոլորիդ հարգում և սիրում է, մեկնաբանեք, գրվեք, դրեք ձեր լայքերը և մեր արագ պատրաստվող տոնչիկները փորձեք, մեկնաբանեք, ասեք ինչպես է ձեր մոտ ստացվում, բոլորիդ շատ հարգում եմ, լավ մնացեք, ինչ հանդիպում։